Ոտքերի ցավերը, հատկապես ոտնաթաթի, ծնկի շրջանում, բուժվում են երկու դեպքում։ Շատ հաճախ հիվանդը ունենում է շաքարային դիաբետ, դա նշանակում է, որ իր մոտ մեծ հավանականությամբ հենց դիաբետիկ նեյրոպաթիա է։ Նա այսօրվա օրով երկարատև ցավազրկում է ստանում միայն բոտոքսի ներարկումներով, որը պարբերաբար պետք է անել 2-3 անգամ տարվա մեջ։ Ոտքի ցավերը կարող են լինել անոթային պաթոլոգիայի շնորհիվ, դա էլ այսօրվա օրով մեծ մասամբ լուծելի խնդիր է։ Մենք կատարում ենք բոլոր սպեկտրը անոթային վիրահատությունների։ Հիշեք, ոտքերի ցավերի դեպքում ինչքան շուտ դուք սկսեք բուժումը, այնքան լավ արդյունքներ կունենաք։ Մի հույս դրեք ուղղակի ցավազրկող դեղորայքների վրա։ Խորհրդատվության համար կարող եք գրանցվել տեսանյութի տակ նշված հեռախոսահամարով։ Նաև նույն համարի կարող եք ուղարկել ոտքերի անոթների կամ մարմնի այլ մասերի անոթային սիստեմի ցանկացած հետազոտություն, ես կնայեմ և կասեմ, թե արդյոք անհրաժեշտ է վիրաբուժական միջամտություն։